Լռությունը Աստծո լեզուն է, մնացած ամեն ինչ վատ թարգմանություն է։ 15 սթափեցնող մեջբերում Ջալալեդդին Ռումիից։ Ընկերություն արեք խելացի մարդկանց հետ, որովհետև հիմար ընկերը երբեմն ավելի վտանգավոր է, քան խելացի թշնամին։ Մաուլանա Ջալալեդդին Մուհամմադ Ռումին, որը սովորաբար հայտնի է որպես Ռումի կամ Մաուլանա, Պարսիկ սուֆի ականավոր բանաստեղծ է։ Երբեմն նրան անվանում էին նաև Մաուլանա Ջալալեդդին Մուհամմադ Բալխի շրջանի անունով, որտեղից նա եկել էր։ 13-րդ դարում Կոնյայում նրա որդին Սուլթան Վալադը հիմնել է Մևլևի սուֆիական միաբանությունը, որոնց ծեսերում օգտագործում են Ռումիի ստեղծագործությունները։ Ներկայացնում ենք պարսիկ ականավոր բանաստեղծ Ջալալեդդին Ռումիի 15 սթափեցնող մեջբերում։ Առաջին. Ես երկար ժամանակ փնտրում էի Աստծուն քրիստոնյաների մոտ, բայց նա խաչի վրա չէր։ Ես այցելեցի հինդուիստական տաճար և հնագույն բուդդայական վանք, բայց նաև այնտեղ ես չգտա նույնիսկ նրա հետքը։ Ես գնացի Քաաբա, բայց Աստված այնտեղ էլ չէր։ Հետո ես նայեցի իմ սրտին և միայն այնտեղ տեսա Աստծուն, ով ուրիշ տեղ չկար։ Երկրորդ. ամենավատ միայնությունը մնալն է նրանց մեջ, ովքեր չեն հասկանում քեզ։ Երրորդ. եթե մի օր հայտնվեք մեծ դժվարության մեջ, մի դիմեք ամենակարողին հետևյալ խոսքերով. Օ, Տեր, ես դժվարությունների մեջ եմ։ Ասեք դժվարությանը, ես ունեմ մեծ Տեր։ Չորրորդ. երբ դժվարությունները մեկը մյուսի հետևից ընկնում են քեզ վրա, երբ դրանք քեզ հասցնում են անտանելի վիճակի, միայն թե մի հանձնվիր, որովհետև սա այն կետն է, որտեղ իրադարձությունների ընթացքը կփոխվի։ Հինգերորդ. կամ եղիր այնքան մոտ, որ կարողանան քեզ պահել, կամ եղիր այնքան հեռու, որ կարողանան մոռանալ քեզ։ Վեցերորդ. լռությունը Աստծո լեզուն է, մնացած ամեն ինչը վատ թարգմանություն է։ 7. Փորձեք չդիմադրել ձեր կյանքում եկող փոփոխություններին։ Փոխարենը թող կյանքը ապրի քո միջոցով։ Եվ մի անհանգստացեք, որ այն գլխի վայր շրջվի։ Ինչ գիտեք, որ կյանքը, որից սովորեք, ավելի լավն է, քան գալիքը։ 8. Այն, ինչ դու փնտրում ես, փնտրում է նաև քեզ։ 9. Սիրահարները չեն հանդիպում։ Նրանք հենց սկզբից միմյանց մեջ են։ 10. Լեզուդ դաստիարակելուց առաջ դաստիարակիր սիրտդ, որովհետև բառերը գալիս են սրտից, դուրս են գալիս լեզվով։ 11. Նա, ով մեծ սեր ունի, մեծ փորձություններ ունի։ 12. Կես շունչ տևող կյանքում ոչինչ մի պլանավորիր, բացի սիրուց։ 13. Նա, ով երջանկություն է գտնում քո մեջ, քոնն է, մնացած բոլորը հյուրեր են։ 14.
կյանքն առանց սիրո իմաստ չունի։ Սերը կյանքի ջուրն է։ Խմեք այն ձեր սրտով և հոգով։ 15-րդ Ընկերություն արեք խելացի մարդկանց հետ, որովհետև հիմար ընկերը երբեմն ավելի վտանգավոր է, քան խելացի թշնամին։